ինչ որ շակալներ վայնասուն են դրել, հեռախոսով են քրֆում կամ կոմենտներով, դե նորմալ է։ Ըստ քրֆողը գալիս դեմս կայնում է, քրֆում է, բայց իրանք տենց չկան էլի, թուլա են իրանք, չեն կարող գան դեմս կայնեն քրֆեն։ Ինչևէ, բան չմնաց։ Մենք նորից Հայաստան կդառնանք, ես ասեցի ռուսամետ, ճիշտ եմ ասել, որտեւ այսօր թրքացնում են Հայաստանը, թրքամետություն են բերում։ Հայաստանը դառել է մի հատ փողոցի քար, որը ով կարա տշի։ Մի տշեք էլի։ Այսօր թուրքը գալիս մտնում է քու երկիր, այն մի հատ պարեկ կա, մի ով ա, չգիտեմ, ձեռք գրպանից հանում է, որ թուրքի հետ խոսա։ Վատ եք դուք արա։ 5000 տղա, 5000 պայմանական, կարող է շատ է, հələ մինչև այսօր չեն ասում։ Չեք կարող կայնեք խոսաք, ասեք, լավ, այս թուլ եք, ինչ խոսան։ Լավ, քրֆեք ինձ, քրֆեք, արխային քրֆեք, որտեվ ձեր մեջ ամորձի ունեցող տղա չկա, որ գա կայնի տան դեմս, դեմ առ դեմ ու քրֆի։ Որտեվ գիտի, որ գլխից կթողեմ կեթա։ Դուք էլ եք ճիշտ, որտեվ դուք շակալների վոհմակ եք, բայց մենք շատ ենք։ Ցավոք սրտի Հայաստանում առյուսները շատ են, շակալներին շան տեղ չենք դնում։